Բարև ձեզ, Արադ Մամուլի ակումբի հյուրն է ազատամարտիկ Վարդան Մալխասյանը։ Բարև ձեզ, պարոն Մալխասյան, շնորհակալ եմ ձեր հրավերը ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Դուք եղել եք Քոչարյանական ռեժիմի զոհը, եղել եք Քաղբանտարկյալ։ Ինչպես եք վերաբերվում Քոչարյանի վերադարձին մեծ քաղաքականություն։ Քոչարյանի նավը կարծես թե խորտակվել էր, բայց զարմանալիորեն այդ խորտակված նավը ջրի երեսա դուրս եկել, նորոգվելա եւ հիմա ալիքների վրա լողումա եւ հաշիվա պահանջում այս բոլոր ծախողումների համար։ Որովհետեւ գիտեք ինչից է այս քաղաքականությունը, շատ դաժան բնագավառ է ի տարբերություն քրիստոնեության, որտեղ ասվում է, որ մի դատիր, որ չդատվես։ Իսկ քաղաքականության մեջ ուղիղ հակառակն է՝ դատիր, որ չդատվես։ Հիմա քանի որ այս մեր իշխանություններին, երիտասարդ իշխանություններին չհաջողվեց Քոչարյանին դատել, հիմա ինքն է ասպարեզ եկել եւ ուզում է դատել նրանց։ Դատել նրանց, բայց կարծես նաև ինքը մտածում է, որ այս ժողովրդի հիշողությունը շատ կարճ է։ Ժողովուրդը հնարավոր է, ասենք, չհիշի, թե 15 տարի առաջ կամ 20 տարի առաջ ինչեր են եղել, մոռացած կլնի, կարելի է ինչ-որ ձևով դրա բացադրությունները գտնել։ Ես հիշում եմ, ունեմ հայտնի դաշնակցական ազատամարտիկ Պողոս Պողոսյանի սպանությունը, երբ որ արտասանած երկու բարի համար Քոչարյանի թիկնապահները դաժանաբար սպանեցին նրան եւ ոչ ոք դրա համար պատասխան չտվեց։ Եվ Քոչարյանը մադի մի շարժումով ցույց տվեց, թե որն է այս երկրի հիմնական օրենքը։ Այդ օրենքը այն է, որ ծնկի եք չոքիր իշխանության առաջ։ Եթե ծնգի չգաս, շատ վատ կլնի քո համար։ Այն Պեպոյի խոսքերով ասած, նրանց վուտի ցեխը լկե իշխանության։ Իսկ եթե ծնգի գաք, խոնարվեք, չոքեք, ուրեմն թակավորը բարեգութ կգտնվի, ուրեմն կողորմած ես, եւ դուք կունենաք բարգավաճ Հայաստան, կունենաք օրինաց երգիր, կունենաք ազգ, բանակ ու հաղթանակ։ Եվ այդ ժամանակվանից սկսած, եւ դրանից առաջ, հոկտեմբերի 27-ից սկսած, սկսվեց այս երկրում, ուրեմն կոտորած, բարի սպունի իմաստով, ուրեմն ամեն խնդիր լուծվում էր ուժով։ Ես հիմա ես հանդուրժել բառը, որ ասում եմ, մենք որտեվ հանդուրժեցինք այդ բոլորը։ Հանդուրժեցինք այն, ոչ այն իմաստով, որ մոռացանք, այլ եթե որևէ ծանր ահմակահարույց հանցագործությունը չի բացահայտում եւ մեղավորները խստագույնս չեն պատժում, ստացվում է, որ մենք հանդուրժելու պես մի բան տեղի ունեցավ։ Հանդուրժել ենք այդ բոլորը։ Դուք ասում եք հանդուրժեցինք, կարող եք բացատրել ինչու այսքան տարի, տասնյակ տարիներ շարունակ մենք այս ամենը հանդուրժում ենք։ Հանդուրժում ենք, ես էլի եմ ասել այդ միտքը, կրկնում եմ, որ դրանք բացահայտելը բարդություն չէր բոլորը, թե մարդի մեկը, թե տա, թե մյուս աղմկահարույց սպանությունները, բոլորը ակնհայտ էին, ակնհայտ։ Եթե Պողոս Պողոսյանի սպանությունն ասի, ակնհայտ, բացահայտա։ Մնում է քաղաքական կամք, բայց քաղաքական կամք էլ եթե կա, կամքի ուժ չկա։ Իսկ Քոչարյանական դաշինքի շանսերը ինչպես է գնալու ընտրություններում, մենք դրա մասին խոսեցինք։ Դե ասում եմ, Քոչարյանը անսահմանափակ հարստությունների է տիրապետում, որ չկա նաև այդ հարստությունները ձեռք բերելու բացադրությունը, որևէ բացադրություն չկա։ Եթե թվարկես, թվարկում է, ինչ է, մի ժամանակ Վանեցիանն էր թվարկում, որ հիմա միացել է իրանց, թե Քոչարյանը ինչ ֆանտաստիկ հարստությունների է տիրապետում, Քաջարանի պրոդամոլիբդենային կոմբինատից սկսած մինչև բանկերու եսի միջ։ Եվ չկա դրանց բացադրությունը։ Եվ որևէ մեկը չի կարողանում դրա հաշիվը պահանջել։ Էլի եմ ասում, որտեվ մենք ինքնիշխան չենք,
Մենք չենք կարողանում այս ներքին հարցերը մեր ձեռքով լուծել։ Հիմա այդ հարստությունը ինքը հանելա ասպարես, որտեղ գիտի որ վտանգա սպառնում, քանի որ այս իշխանություններին շատ մեղադրեցին ու քարկոծեցին եւ տեղին, որ ինքը չի կարողանում այդ հարցերը խորքային ձևով բացահայտել, հիմի կարողա նոր իշխանություն ձևավորվի, թեկուզ եւ եթե այս իշխանությունն էլ նույնիսկ մնա, կարողա սա խելքի գա այս սխալներից։ Եվ այս անգամ ավելի մեծ խստություններ սկսի, իրանք ինքը դրանից վախենում է, որ նախ ոչ թե կուլակաթափ կանեն, այլ բացատրություն կպահանջեն այս ունեցվածքի հետ կապված և կազգայնացնեն այդ ամբողջ ունեցվածքը։ Հա, և բացի ազգայնացնելը իրան սպասում է նաև ազատազրկում։ Այս բոլորից սարսափելով նա մտել է քաղաքականություն, մխրճվել է և ահռելի փողեր է ծախսում, որ հետագայում եթե իրեն պատասխանատվության կանչեն, ինքը հայտարարի, որ ինքը քաղաքական հալածյալ է։ Բայց ձեր հարցին անդրադառնամ, իմ կարծիքով այդ փողը որոշակի դեր կխաղա։ Ինչի համար, երբ որ մտնոլորտը բարոյալեկված է, ժողովրդի մի մասը բարոյալեկված է, կեր տվողը դառնում է աստված, բարի սպուն իմաստով։ Հիմա ինքը կեր տվող որպես հանդես կգա, և որոշակի մարդիկ, չեմ ասում շատ մեծ քանակի, իրեն հնարավոր է ձայներ տան, բայց այդ ձայները այն աստճանի չեն լինի, որ ինքը կարողանա իշխանության մաս կազմել կամ իշխանության հետ հակադրվել, հնարավոր է մի քանի հոգի իմ կարծիքով, անցնեն ազգային ժողով։ Կարծում եմ, որ հայ ժողովուրդը նաև իմաստուն է, այդ անցյալը, որ հիշում է, իր գլխի եկածը, ինքը չի ուզի, որ նորից իր վրա դրվի ստրկության լուծը, այդ լուծը հազիվ թոթապել է ժողովուրդը, և նորից չի մտնի լցի տակ։ Մայիսին, ինչպես գիտենք, ՀԴ-ն և վերածնվող Հայաստան կուսակցությունների դաշինքը Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ հանրահավաք անցկացրեցին Ազատության հրապարակում, մասնակիցների աստղաբաշխական թվեր ներկայացվեցին իրենց կողմից, սակայն կատարված հարցումներից պարզ դարձավ, որ շատերը ստիպողաբար են եկել այդ հանրահավաքին։ Ինչ կասեք այս մասին, պարոն Մալխասյան։ Դե, էլի ասում եմ, նախ ասեմ, իրանք որ հիմա մեծ ձեռնարկություններ ունեն, և փող ունեն, փողով հնարավոր է մեծ շոուներ նախաձեռնել, մեջ տեսար ինչ ճող ձևով այդ հանրահավաքը ուրեմն կատարեցին և լուսաբանարեցին, ներկայացրեցին, որ չնայած ասում եմ իսկական հայ մարդը, քրիստոնյա բարոյական մարդը պետք է հասկանա, որ ամենատգեղ բանը այն է, որ հարուստների մեջ աղքատ ես երևում, և աղքատների մեջ ուզում ես շատ հարուստ երևալ։ Հիմա իրանք այս աղքատների մեջ շաբաշ տվեցին այդ փողերը, որ իբր մենք ենք ձեզ կեր տվողը, մենք ենք փրկիչը, և հավաքեցին ահագին մասը ժողովուրդ, ես կասեի մոտ 10,000-ի սահմաններում, Հայաստանի բնակչության 1%-ը 30,000 է, 30,000 մարդ է, եթե իրանց հաջողվել է հավաքել 1%-ի կեսի կեսը, դա ինչ-որ կրիտիկական թիվ չի։ Հետո ուշադիր աչքը պարզ նկատում էր, որ էներգետիկա չկա այդ հավաքված ժողովրդի մեջ, քանի որ լրագրողը մոտենում էր ցանկացած մարդու, ուզում էր պարզաբանել, թե ինչի համար է եկել ինքը հանրահավաքի, ինքը դիմում էր փախուստի, դեմքը ծածկում, դիմում էր փախուստի, պարզ էր ասում էր, որ այդ իրանց ենթակայության տակ գտնվող ձեռնարկությունների մարդկանց ստիպողաբար բերել են հանրահավաք և ուղղակի պահանջ են տրել, ովքեր որ չգան, կզրկվեն աշխատավարձից։ Ինչպես որ դա նույն ձեռագիրն է հանրապետականների, հանրապետականները դպրոցներում ուսուցիչներին, տնօրեններին սարկել էին շուն, բարի սպուն իմաստով, ուղղակի շուն, ասում էին, բոլորը պետք է ընդգրկվեք հանձնաժողովների մեջ, տնօրենին տնում էին հանձնաժողովի նախագահ, և պարտադրում ասում էին, եթե հանկարծ մեր ուզած ձևով չքվիարգեք կամ չստորագրեք, ուրեմն կզրկվեք այդ աշխատավարձից, որը կազմում ընդամենը $100, դրանից է կզրկվես, սոված կմնաս փողոցում։ Այն դեպքում, երբ որ դադախազը 20 անգամ ավելի բարձր թոշակու աշխատավարձ է ստանում, քան ուսուցիչը, որը ուղիղ հակառակը լիներ, որ եթե սա նորմալ երկիր լիներ,
Հիմա դրա համար այդ պտուղները հիմա քաղում ենք։ Երբ որ դպրոցը ուսուցիչը ավիրում ես, որտեվ զարգացման առաջընթացի կայացման խորհուրդը կրթությունն ու գիտությունն է։ Իսկ սրանք այդ ասպարեզները բառից բուն իմաստով ավիրեցին եւ ուսուցիչին սարքեցին շուն։ Էլ ինչու՞ պետք է լավ բան սպասենք մենք։ Քոչարյանը սկզբում իր իսքանրահավաքին հերավար էր մասնակցում։ Ըստ ձեզ ի՞նչ նպատակ էր դա հետապնդում։ Իմաստը դրա ո՞րն էր։ Իմաստը նա էր, որ իրանք իբր նորամուծություն են մտցնում, որ նախ աչքի համար զարմանալի թվա։ Երկրորդը, իրենք չեն ուզում անմիջապես այդ հավաքված ժողովրդի հետ շփվեին, որտեղ մտածում էին, որ հնարավոր են եւ իրենց նկատմամբ հակառակ մոտեցողներ։ Եվ այնտեղ բան էր, իրանց լեզով ասած սադրիշներ կարող են լինեն, իրենց խանգարեն, այդ իրանց հավաքը ավելի ոնց ասեմ, այդպես փայլը կորցնեն հանրահավաքի։ Եվ սա է խոսում այն մասին, որ իրանք ժողովրդի հետ անմիջապես, անմիջական շփումից նաև զգուշանում են։ Զգուշանում են, որտեղ գիտեն, որ վախենում են։ Վախենում են, որտեղ գիտեն, ժողովուրդը իրանցից հաշիվ ունի պահանջելու։ Ոչ բոլորը, շատերն իրաց է վախկոտ են։ Չեն համարձակում հարցեր տալ, չեն համարձակում խոսալ։ Շատ կան այդպես մարդիկ, բայց կան նաև հակառակը, շատ համարձակներ, որ ուզում են հաշիվ պահանջել այս ամեն ինչի համար, ոնց որ այն օրը տեղի ունեցավ Եռաբլուրում։ Մենք ուզում ենք խոսել ենք անպայման այդ թեմայի։ Ուզում եք հարց տալ այդ մասին։ Կխոսենք, այո, արդեն եկանք այդ հարցին։ Ինչպես գիտեք, Քոչարյանը տևական դադարից հետո որոշեց Եռաբլուր այցելել, ու մեր լրագրող Նանե Արզումանյանը հայտնի հայտնի տեսանյութում Կյաժի մայր Գալինա Բաբայանն էր, ով Քոչարյանին թույլ չտվեց մոտենալ իր որդու Շիրիմին, ինչին լուր համաձայնությամբ հետևում էին մյուս զովացների հարազատները։ Տեսանյութը դարձավ ստոր ու ստուտ շահարկումների առիթ, ու անգամ պարզաբանում ներից հետո Սերժա Քոչարյանական սպասարկողներն ու նրանց ֆեյքերը շարունակում են ստահոտ ու անպարկեշտ գրառումներ կատարել եւ անգամ սպառնալիքներ հնչեցնել մեր կոլեգայի լրագրողի հասցեին։ Ձեր կարծիքը կատարվածի մասին։ Ուրեմն ցանկացած մարդ, եթե ուշադիր նայեր այդ դրվագին, պարզ երևում էր, որ այս կինը անկեղծ է։ Այսինքն ինքը խոսում է, ինքը չի խոսում, խոսում է իր ներքին ձայնը, իր հոգու ձայնն է խոսում, ճիչն է իր դուրս գալիս։ Եվ իհարկե քաղաքականության մեջ հատկապես հանրապետականները շատ արեցին այդպես բաներ, ուրեմն կներես այդ բառի համար, փչացած բարոյազուրկ կանանց բարձադրում են, եւ նրանք ինչ որ հանձնարարվում է, այն էլ խոսում են։ Բայց այս կինը պարզ երևում է, որ շատ ոնց ազնիվ իսկական հայ կին է, եւ ինքը ասում է իր հոգու խորքից, եւ հնարը պարզ երևում էր, որ այդեղ որևէ շոու գույություն չուներ, պարզ երևում էր։ Իսկ եթե իրան դրանից շատ վատ են զգացե եւ ուզում են հակառակն ապացուցեն, նորից գնում են սխալ ճանապարով, նորից գնում են սխալ ճանապարով։ Նրանք պետք է հասկանան այս ժողովրդի շունչը, ժողովրդի ճիճը, ժողովրդի բողոքը։ Նրանք ուրիշ ձևով են հասկանում ամեն ինչ, եւ ընդհանրապես չեն հասկանում, թե քաղաքականությունը ինչի համար է։ Այս երկրում քաղաքականությունը, քաղաքականություն մտնելը ինչի համար է։ Քաղաքականությունը նրա համար է, որ մշակվեն քաղաքական մոտեցումներ եւ դրանք ծառայեցվեն, ուրեմն, երկրի ու ժողովրդի շահերի համար։ Բայց իրանք մտնում են լրիվ այս տրամաբանության մեջ են իրանք։ Իրանք մտածում են, թե քաղաքականությունը նրա համար է, որ մշակումներ կատարվեն, դրանք ծառայեցվեն ազնական շահերի եւ ֆանտաստիկ հարստություններ ձեռք բերելու համար։ Իրանց պատկերացմամբ այս ղեկավար բառը կազմված է ղեկ եւ ավար արմատներից։ Ղեկ, ավար, այսինքն պիտի պահեն ղեկը, որ տիրանան ավարին, այսինքն թալանին։ Հիմա այդ տրամաբանության մարդիկ ճշմարտությունից սարսափում են։ Իրանք ճշմարտության դեմքը ամենասարսափելի բանն է իրանց համար, եւ աշխատում են իրականությունի ճշմարտությունից փախնել, ինչքան հնարավոր է հեռու, հեռու, հեռու։ Հիմա ես
կնոջ ճիչը հենց ճշմարտության ճիչներ, որից իրենք սարսափեցին, բայց այդտենց ինչքան կան այդ դեռ պիտի ուրեմն գորան, ճվան ու բողոքեն ու պահանջեն, հաշիվ պահանջեն բոլորից այս սխալների, հանցանքների ու ձախողումների համար, դեռ հլա նոր է սկսվում ամեն ինչ։ Եվ թող չթվա թե այս ընդրությունները, որ վերջացավ, ամեն ինչ վերջանում է, ամեն ինչ նոր է սկսվում։ Ըստ տարածված ասույթի, նախկին դաշնակցական չի լինում ու գաղտնիք չէ, որ դուք եք եղել ՀՅԴ անդամ։ Ինչպես եք գնահատում ՀՅԴ-ի միացումը քոչարյանական թևին։ Այո, ես մոտ 20 տարուց ավել դուրս եմ եկել դաշնակցությունից, ասիկ ավելի ճիշտ հեռացել են ինձ, գուցե նաև արտաքսել են, որովհետև այն ժամանակ, երբ որ դաշնակցությունը եկավ իշխանության, հենց Քոչարյանը բերեց, բանդերից հանեց, բերեց իշխանության, ես փորձեցի բանը ներկայացնել, որ սխալ ուղղությամբ պակնում դաշնակցությունը, եւ Քոչարյանի հետ մերձենալով, սերտ աճելով, դաշնակցությունը գնում է կործանման, իրանք չէին ընդունում ինձ, եւ հակասությունը հատկապես այդտեղից սկսվեց ու հեռացա, բայց ես մի բան ասեմ, պարզ բան եմ ուզում ասեմ, պարզ բաներից չեմ ուզում խոսալ։ Ուրեմն կար ժամանակ Հայաստանում, դուք երիտասարդ եք, չեք հիշի, դաշնակցության վարկանիշը հասել էր 40%-ի, 40%-ի, իշխանությունն արդեն համարյա վերցնում էին, ուրեմն հիմա այսօր այդ վարկանիշը հասել է 1%-ի, այսինքն հլը թող այդ բոլոր դաշնակցականները այս պարզ խնդիրը ուրեմն փորձեն պարզել, այդ ոնց էր, որ 20-25 տարվա մեջ 40 անգամ վարկանիշը ընկավ, գաղտնիքն ինչի մեջ է, գաղտնիքը շատ պարզ մի բանի մեջ է, ուրեմն երկրում իշխանությունը բռնազավթել էր, քրեա օլիգարխիկ, բանդիտական, գողական, կիսագողական համակարգը, մականունավոր պատգամավորների գողերի համակարգը, եթե դու գնում ես այդ համակարգի հետ սերտ աճելու, ուրեմն եթե գնում ես, ոհմակը իր օրենքները ունի, նմանը զնմանին կգտան է, հին խոսք է, ուրեմն գնում ես, դու չես կարող այդ համակարգը առողջացնել, դու պիտի դառնաս համակարգի մի մասնիկը, մի պտուտակը, եւ ինչքան գիտեմ դաշնակցականներ, որ պարկեշտ մարդիկ էին, բայց պաշտոն տվեցին, մարսպետ տվեցին, նախարար տվեցին, կարճ ժամանակում ֆանտաստիկ հարստությունների տեր դարձան, ֆանտաստիկ, ես չեմ ուզում նախանձեմ, չարախոսեմ, բայց իրանք այդ թալանին մասնակցելով թալանեցին նաև կուսակցության գաղափարաբանությունը, կողոպտեցին գաղափարաբանությունը, եւ ժողովուրդը դա պարզ տեսավ ու վարկանիշը իջավ, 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 այսօր որ իրանք միացել են դաշնակցությանը, բանին Քոչարյանին, շատ լավ գիտեն, որ իրանք եթե առանձին հանդես կան, խայտառակ կլնեն, 1% ցենկը հավաքեն, կամ ընդհանրապես չմասնակցեն ընտրություններին, նորից լուսանցքում կհայտնվեն, եւ ստիպված տեսել են, որ Քոչարյանը շատ փող ունի եւ աջ ու ձախ շաբաշ է տալիս փողը, առանց իրավիճակը ճիշտ պատկերացնելու, մտել են Քոչարյանի հետ, բայց ասեմ, այս միավորումը, որ ձևավորվել է, սրանք մի հատ խոսք կա, հին խոսք կա, ասում է, չկա բարիկ առանց չարիկների, այս հիմիկվա այս համակարգը, այդ իրա ձևավորած խումբը, չէ, շատ ուժեղ օգնում է ներկայիս իշխանություններին, ո՞նց է օգնում, որտեղ հարցումները ցույց տվեցին, որ մոտ 40%-ից ավել մեր ժողովրդի ընտրողներ կան, համարյա կեսը, որ հենց չեն կողմնորոշված, նաև կան շատ ընտրողներ, որոնք այս իշխանություններից խորապես հիասթափված են, բայց հենց նայում են այն կողքը, իհարկե գիտակից աջակցողները, ես չեմ մտածում են բաները, որ արդեն հատակն իջած փողով են ամեն ինչ մտածում, այս գիտակից աջակցողները, որ չեն կողմնորոշվել մինչև այսօր, երբ որ ուզում են Փաշինյանից հեռանալ, տեսնում են այն մյուս կողմը, ովքեր են կանգնած, նորից անմիջապես վերադառնում են դեպի Փաշինյան։ Իսկ ինչ է կարծում, արդյոք նրանց այս քայլը կարելի է դիտարկել որպես չակերտավոր շնորհակալություն Քոչարյանից, քանի որ իրենց անդամներին բանդից հանել են։ Եվ դա իհարկե, եւ դա իհարկե, բանդից հանել են, բանդից հանել են, ու բան են արել, ես հիշում եմ, այդ միջև բանդարկվելը, դաշնակցությունը իր ազգային դեմքը
ինչ որ չափով պահում էր նկարագիրը բայց բանդից հետո այլևս իրանք չկարողացան այդ իրանց գաղափարաբանությունը իրանց ուզած ձևով առաջ տանել որտեղ արդեն իրանց վրա բոլորի վրա դոսիեներ կար եւ ասում էին ուրեմն կշարժվեք մեր կանոններով Սերժի ժամանակ էլ նույնը եղավ բոլոր ժամանակներում էլ նույնը եղավ սենց կորցրեցին իրանց վարկանիշը Եվ շատ դեպքեր եղան, Հրաչ Մուրադյանի սպանությունը եղավ Պրոշյանում, երբ որ բոլորը գիտեն, այդ գյուղի երեխաներն էլ գիտեն, թե ով է սպանել, բայց չբացահայտվեց ու իհարկե ձեն չհանեցին, որտեղ ձեն որ հանեին, հենց ձեն էին, Պողոս Պողոսյանի մյուս բաները, իշխանությունն ասում էր, հենց ձայն հանեցիք, այդ լափամանից կկտրվեք, կմնաք սոված աղքատ, սրանք ձենները կտրում էին, այդ պայմաններում ժողովուրդը դրա համար նայեց սրանց վարկագիծը չբանարեց, սրանց այլևս չի ընդունում, այն դեպքում որ հլնայեք տեսեք դրանք ինչ հեռուստավալիք ունեն, ունեմն ինչքան կայքեր ու թերթեր ունեն, գիշեր ցերեկ քարոշությունը անում են ոնց ուզեն, բայց ժողովուրդը էլի ինչքան ասում ես, ժողովուրդն ասում է հա լավ բաներ է ասում, լավ ազգային երգեր են երգում, լավ կռվում են, գիտես ինչ կռվողներ են, գիտես ինչ հերոսներ են տվել, բայց սրանց շատ վտանգավոր է իշխանություն տալը, Սրանց ամեն ինչ կարելի է տալ, բացի իշխանությունից։ Ինչով է վտանգավոր։ Որտեղ իշխանություն տվեցիր, սկսվում է թալանը։ Մի հատ խոսքը ասում է հայրենասիրությունից մինչև դավաճանություն կամ մեծագործությունից մինչև ծիծաղելին, կես քայլ է։ Մենք շատ ենք այդպես բաներ տեսել, որ մարդը ազգային հերոս է եղել, մեծ հերոսություններ արել, բայց տվել ես ասպարես, դարել է գող, ավազակ թալանչի, մանվելից սկսած մինչև իրանցով վերջացրած։ Դրա համար այս բանը ժողովուրդը լավ զգացել է, սրանց ամեն ինչ կարելի է վստահել, բացի իշխանությունից։ Պարոն Մալխասյան, Քոչարյանը անդադ խոսում է այն մասին, որ եթե ինքը վարչապետ ընտրվի, ապա կզարգացնի Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, արդյոք 44-օրյա պատերազմու պարտության պատճառներից մեկը հենց իրենց կողմից մեր տնտեսությունը մսխելը չէր, արդյոք կա վստահություն, թե իրենք ունակ են տնտեսություն վերականգնելու։ Ես ձեզ ասեմ, ես ապացուցված ճշմարտությունն է, որ ես ասում եմ, ուրեմն թալանչին, ուրեմն նյութապաշտը, անձնական ունեցվածքից չկշտացողը, այսինքն գողը, ավազակը, զուգահեռաբար չի կարող լինել հայրենասեր, բացառված է դա, ինչքան ուզում ես ազգային երկեր երկի, սուտ է, դա միայն խոսքերն են։ Ուրեմն, երբ որ սրանք հլապատասխան չեն տվել իրանց կատարած թալանի համար, ուրեմն երբեք սրանք հայրենասեր չեն կարող դառնալ, միշտ զգուշացեք նրանից, ով արդեն մի անգամ ձեզ խապել է, ձեզ անարգել է, ձեզ կողոպտել է, եթե երկրորդ անգամ այդ նույն մարդուն դու վստահում ես, ինքը չի մեղավոր, դու ես մեղավոր, եթե երկրորդ անգամ նրա վրա հաշվարկես կառուցում, իհարկե մեղավոր է, եթե իրանք այդ ամբողջ փողը, այդ գողոնը, որ ասեմ գողոնը ամբողջ չէ, գոնե գողոնի կեսը, հայրենասեր լինեին, գողացել ես, գոնե խելքի արի կեսից, որ երկիրն է կործվում, դնեին, առնեին դրոններ, բանակը հզորացնեին, բրոններ ժիլետ չկա բանակում, ուրեմն փամփուշ չկա բանակում, զինվորի ծնողները մեռան, կներես այդ բարի համար, տրուսիկ ու մայկա նասկի ուղարկելով, ինչ նշանակում բանակը չունենա այդ բաները եւ այդ մյուսները դառնան ֆանտաստիկ հարստության տեր, մեղավորը իրենք են, իհարկե իրենք են, մեղավորությունը սկսվել է այդ թալանից, հլա ինչ աղմուկահարույց դեպքեր բացահայտվեցին բանակում, երբ որ զինվորներին վատ սնունդ էին տալիս, կողանում էին կարակը, ինչեր էին անում, հետո բանին փողով գեներալներ էին տալիս, փողով կոչումներ էին տալիս, այսինքն են նվիրյալների, իսկական նվիրյալների բանակ չձևավորվեց, որտեղ կաշարկը, որտեղ կա կաշարկ, թալան, ընդեղ քաղաքականության մասին խոս լինել չի կարող, առաջընթացի մասին խոս լինել չի կարող։ Անհետ կորածների, ռազմագերիների, զոհվածների, հարազատների ցավը շահարկելով, ռոբասերժական խմբավորումը ինչ-որ խոստումներ է տալիս, փորձելով դիվիդենդներ հավաքել։ Անտեսելով մարդկանց վիշտը, իրենք փիարվում են այդ ֆոնին։ Արդյոք նախկինները ունակ են լուծելու ռազմագերիների վերադարձի հարցը։ Բացարձակ ունակ չեն,
Ստախոսությամբ են իրաց գործերը առաջտանում։ Խապում են, խապել հո փողով չի։ Էս կանենք, այն կանենք, այն կանենք, խոսումներ են տալիս, բայց վերջում ես գալիս են այդ պաշտոնին դիտքին հասնում են, ուրեմն չեն կատարում իրաց խոստումները եւ ժողովրդին ասում են ուզեցինք անել, չստացվեց։ Դրա համար հիմա ժողովուրդը այդ ճող խոստումները մենակ լսելով թող չգնա անդրության։ Այդ ով որ խոստումներ է տալի, թող դրանց բացադրությունները լրիվ պահանջի։ Ինչ քայլերով ես անում։ Ոնց ես անում, ինչ հնարավորություններով։ Եթե բան են բանկա չէ կինո Վասյուկին սարկմա միջազգային այլ մոլորակների հետ միացնումա Վասյուկի գյուղը։ Այդ հեքիաթը կինոն է, շախմատի բանը որ։ Այն նույն բանը սրանք են։ Խապում են, ասում ականջի համար հաճելի է, ինչքան կարակ սուտ խոսանք խապեք։ Այս մի ամիտ մարդիկ էլ գնում դրանց հավատում են։ Հա, որ ասում ես, հլը բացադրությունն էլ դուր, չկա բացադրությունը։ Եվ իմ վերջին հարցը, պարոն Մալխասյան, ազգընտրություններին քաղաքացիական պայմանագիրը կներկայանա ապագա կարգախոսով։ Ինչպիսին եք տեսնում Հայաստանի ապագան։ Ես էլի եմ ասում նորից նույն միտքը, եթե հանկարծ մեր ժողովուրդը սխալ իշխանություն ձևավորեց, ուրեմն մեր ժողովրդի քաղաքական տրամաբանության արդյունքը նորից սխալ դուրս եկավ, ուրեմն ամենածանր հետևանքները քաշելու է նույն ընտրողը, նույն ընտրողը։ Եվ ես ընտրողին ասում եմ, բոլորին ասում եմ, մի կեղծեք, մի խապվեք, մի ծախեք, մի ծախվեք, դուք ես հասարակության մի մասնիկն եք և շարունակելու եք ապրել այս երկրում։ Եվ քո ձայնը այս ամբողջ իշխանության մի մասնիկը պիտի դառնա։ Եվ քո ձայնը ձայնից կախված է ոչ միայն քո, այլև ամբողջ երկրի և ամբողջ ժողովրդի ճակատագիրը։ Եթե բոլորը մտածում են, եթե ես այսպես քվիարգեմ, ոչինչ, մյուսները ուրիշ ձևի քվիարգեն, և իմ ձայնը դեռ չի խաղա բոլորի առանձին փոքրիկ սխալներից գոյանումա մի հատ մեծ սարսափելի սխալ, սարսափելի իշխանություն, և երկիրը գնումա կործանման։ Հիմա մի հատ ուրիշ օրինակ բերեմ ու փակենք, երևի շատ խոսացինք, հոգնեցրինք արդեն ձեզ։ Հիմա ենթադրենք մի 150 հոգի նստել են Իգնատիռը, և երկու օտաչուի վստահել են երկու մարդու, ավելի ճիշտ, որ օտանավը վարի, բայց իրենք օտաչու չեն, օտանավ քշել չգիտեն։ Ասում են, դե եթե ավտոմեքենա քշել գիտեք, ուրեմն օտանավ էլ կքշեք։ Այս մարդիկ տանում են, այդ 150 հոգու խորտակում են, մերցնում են, օտանավը խորտակվում է, բայց բանից պարզվում է, որ օտաչուները ոչ մի մեղք չունեին, մեղավորը այս 150 հոգին են։ Մինչև հիմա Գերմանիայի դպրոցներում, ցածր դասարաններից սկսած, աշակերտներին քարոզում են, ասում են Գերմանիան, որ այդ ձևի խորտակվեց, ուրեմն այն ժամանակ Գերմանիան որոշված էր, որ պետք է համարյա ջնջվի քարտեզի վրայից։ Այդքան մենք տառապանքներ ու անասելի կորուստներ կրեցինք, մեղավորը Հիտլերը չէր, Հիտլերը ոչ մի մեղք չունի, մեղավորը այն ժամանակվա ժողովուրդն էր, որ այդ մոլագարին ուրեմն վստահեց երկրի ղեկը։ Եվ դրա համար եմ ասում, ճիշտ մեխանիզմ, ճիշտ իշխանություն եթե ձևավորենք, մենք իհարկե կփրկվենք այս երկրից։ Հարկավոր է մտածել, հարկավոր է այն Նժդեի խոսքով բերեք սահմանապատենք։ Նժդեն ասում էր, երբ վտակված է ազգի ապագան, ժողովրդի միակ և վերջին խաղակարդը մնում է վերադաստիրակվելը, վերադաստիրակվելը պետք մեզ։ Եթե վերադաստիրակվենք, խելքի կանք, բոլորս աշխատենք սխալներ թույլ չտալ, բայց գոնե քիչ սխալներ թույլ տալ, ապա ազգնդիր իշխանություն կձևավորվի, և այդ իշխանությունը այդ փյունիկի նման մեզ այս մոխիրների միջից դուրս կհանի, ոնց ով գերմանացիներն արեցին։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք մեզ մոտ։ Շնորհակալություն։ Արադ Մամուլի ակումբի հյուրն էր Ազատամարտիկ Վարդան Մալխասյանը։